Իսկ հանրապետական կուսակցության պատգամավոր Առաքել Մովսիսյանը սպառնում է հնարավորության ծանոթ ձայնա, չէ՞, մեր Սիսակն է Գաբրելյան։ Դեպքում կտրել բոլոր նրանց գլուխներն, ովքեր հանդգնել են պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի ընտանիքի հասցեին բացասական արտահայտություններ անել։ Համացանցում տարածված տեսանյութում պատգամավորը պնդում է, Սեյրան Օհանյանը ազգի հերոսն է ու նրան սրպարտելն անբարոյականություն է։ Հատելուց բացի հայտարարությունների հեղինակներին հանրապետական պատգամավորը նաև սեռական բնույթի պատիժը խոստանում։ Համար ոչման վերընտրել աստեղը, աստված մի արասել, որ բռնեցին, հաստատ իրանք բռնաբարվելու են։ Պատգամավորը հարցազրույցում չի հստակել։ Հիմա այս օրենքի նախագծի քննարկման ամբողջ սպեկտրը ներառում է այս ռեպորտաժը։ Մի քանի արձանագրում։ Նախ, որ նախկին իշխանությունների ժամանակ ևս անընդունելի է եղել է այդ անընդունելի, ուրեմն, վարվելակերպը, երբ քաղաքական գործիչները, պաշտոնյաները եւ նրանց ընտանիքի անդամները թիրախավորվել են։ Այո, դա անընդունելի է եղել եւ անցյալում անընդունելի նաեւ հիմա։ Բայց մյուս կողմից մենք տեսնում ենք ազգային ժողովի նախկին իշխող խմբակցության պատգամավորին, որ այդ անընդունելի արարքի համար խոստանում է բռնել, նախ գլխատել, բայց հետ դա դեռ հարց է, այսինքն գլխատել հետո բռնավարել, թե դա արդեն այլ տիրույթի հարց է, բայց այսինքն դուք պատկերացնում եք, հարգելի գործընկերներ, ովքեր որ հիմա եկել եք նախորդ իշխանության ներկայացուցիչներ եւ այստեղ խոսում եք այն մասին, որ մենք Հայաստանում տարածում ենք բռնության մշակույթ, երբ որ ձեր իշխող խմբակցության պատգամավորը սպառնում է հայոյելու համար իր թիմակցի ընտանիքի անդամներին, որը անընդունելի է, սպառնում է գլխատել, հետո բռնաբարել կամ հակառակը։ Կամ երբ որ լրագրողներից եք խոսում, երբ որ ձեր էլի նորից իշխող խմբակցության նախորդ պատգամավորը սպառնում էր ծնոտը ջարդել հենց այստեղ միջանցքում լրագրողի, երբ որ ըստ լուրերու, ըստ տարածված էլի աղբյուրների, ձեր մարզպետներից մեկը ոտքով հարվածել էր կին գործարներից մեկի փորին, այդ ամեն ինչը կա, ժողովուրդ ջան, եկել եք հիմա խոսում եք կանանց նկատմամբ, լրագրողների նկատմամբ, բռնություններից, այո, դրանք անընդունելի են։ Կամ երբ որ պարոն Աղվան Վարդանյանն ասում է, որ ձեր իշխանությունը բացեց հայհոյանքի պանդորայի արկղը, չէ՞, այսպիսի բան ասեցիք, մոտավորապես, եթե ինչ-որ դետալներ շփոթում եմ, Պանդորայի արկղի կամ ամբարների բացման ռահվիրաներից մեկը, պարոն Վարդանյան, ձեր կողքը նստած պարոն Արմեն Ռուստամյանն է, եւ Հրայր Թովմասյան Արմեն Ռուստամյան հայտնի, դուք չէիք, պարոն Ռուստամյան, հե՞, հա, գրական է դա եղել, ախ, հասկացա, գրական է եղել դա, հա, պարոն Ռուստամյան, պարոն Ռուստամյան, լլություն դարձու, այս Աճարյանի բացատրական բառարանի գրականը իր ասածը, լրություն, ներողություն, լրություն դարձու, իսկ կարող է ներողություն, պարոն Ռուստամյան, իսկ կարող են բանը գլխատելն ու բռնաբարելնել էր գրական, դա էլ էր պոլիտկոռեկտության եւ բացատրական բառարանի դեպքում, ինքը դրա հետ կապ չունի, այդ ինքը չի, հարգելի լրություն, սիրելի գործընկերներ, ես ձեզ խնդրում եմ, մի անվարճապես մի անգամ եք ցույց տվել տախտակը, ես ձեր յուրաքանչյուր վարկյանը լրանալուն պես անջատելու եմ ձեր խոսափողը, չի կարելի տենց, չի, երկակի ստանդարտները թարգեք, երկակի ստանդարտներ չի լինելու ստեղ, այսինքն պարոն Ռուստամյան, որ դուք ասում եք, որ դա գրական է եղել, հիմա դուք կուզենաք, որ ես դա վերարտադրեմ այստեղից, չէ, այսինքն եթե հիմա ես դա վերարտադրեմ այստեղից, կուզենաք, չլսեցիք, հա, շատ լավ, հիմա ես ուղղակի խնդրում եմ մեր գործընկերներին, հարգելի գործընկերներ, սա մի դաշտ է, որտեղ գտնվում ենք բոլորս, բոլորիս շահերից է բխում, որ ազգային ժողովի հարգելի փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, նախ ուզում եմ նշել, որ նախագծի մշակման ողջ ընթացքում արտահայտության նախարարությունը ունեցել է ակտիվ մասնակցություն եւ աջակցել է հեղինակներին, եւ մենք կարողացել ենք, կարծում եմ, երկխոսության մասնագիտական քննարկումների ճանապարհով նախագիծը մոտեցնել թե մեր կարիքների, հանրության կարիքների ավելի լավ բավարարմանը եւ թե նաեւ միջազգային չափանիշներին,
Նաև ուզում եմ հատուկ շեշտել, որ առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում կառավարությունը ներկայացրել է մի շարք առաջարկություններ, որոնք գրեթե բոլորը ամբողջությամբ ընդունվել են, ինչի համար շատ շնորհակալ ենք հեղինակներին։ Եվ մի փոքր դիտարկում, թե ինչ ներվերջում նույնիսկ բանավոր կարգով առաջարկվել, տեխնիկական խնդիր էր, իմ գործընկերը պատգամավորը խնդրեց մեկնաբանեմ, տեղյակ պահեմ, որ այստեղ մենք ունեինք վերահսկողական որոշակի մարմնի հանձնառությունը տրամադրելու օրենսդրական պահանջ և վերահսկողական վարչության պետին էր տրված, իսկ մենք առաջարկում էինք, որ դա իրականացնի ռեգիստրի ղեկավարը, և այդ տեխնիկական խնդիրն էլ շտկվել, դա կապված էր ավելի շատ նախարարության ներքին գործառույթներով, քան օրենքի բուն կատարման հետ կապված խնդիրներով։ Եվ նաև, քանի որ խոսքի ազատությանը վերաբերող ցանկացած օրենսդրության ժամանակ սկսում են շահարկումները, որ իբր փորձ է արվում լրացնել մարդկանց ազատ արտահայտվելու այդ հնարավորությունը, փորձ է արվում խոչընդոտել լրագրողական գործունեությանը, ես օգտվելով առիթից նաև մասնագիտական մեր հատուկ դիրքորոշումն եմ ուզում այստեղ հայտնել, որ պատասխանատու լրատվությունը, ժողովրդին հանրությանը օբյեկտիվ ճշմարիտ տեղեկություն հասցնելը, դա լրատվամիջոցների, լրագրողների սուրբ պարտականությունն է, և որքան օրենսդրությունը օգնում է իրենց, որպեսզի իրենք այդպիսի տեղեկություններ տարածեն, այնքան հենց բարձրանում է լրատվամիջոցների հեղինակությունը։ Եվ ես վստահ եմ, որ այն լրագրողները, որոնք ծանոթանան այս նախագծին, չեն ունենա որևէ մտահոգություն, որովհետև մտահոգվել կարող են միայն այնպիսի լրագրողները կամ այնպիսի լրատվամիջոցները, ովքեր փորձում են ապատեղեկատվություն տարածել ու հետո ազատվել պատասխանատվությունից։ Fake news տարածելը ամբողջ աշխարհում անընդունելի է, և մեր օրենսդրությունը չպիտի թույլ տա որևէ անհատի տարածել ապատեղեկատվություն, կեղծիք, զրպարտություն, և հետո ասել, քանի որ դա ինչ-որ մի անանուն աղբյուր է ասել, ուրեմն ես ազատվում եմ պատասխանատվությունից։ Ամբողջ աշխարհում ընդունված ստանդարտ է, ուզում ես պահպանել քո աղբյուրի գաղտնիությունը, ուրեմն պատրաստ եղիր ինքդ օրենքի առաջ պատասխան տալու։ Չես ուզում պատասխանատվության ենթարկվել զրպարտության համար, ուրեմն բարի եղիր հղում կատարել գոնե այնպիսի աղբյուրի, որը կարող է նույնականացվել։ Ցանկացած այլ տեսակի այստեղ մեջ բերում խոսքի ազատության սահմանափակման, ես կարծում եմ ուղղակի կամ չիմացության հետևանք է, կամ ուղղակի շահարկում է։ Հիմա մի փոքր այլ անդրադարձ ֆինանսների թափանցիկությանը։ Մենք լսել ենք նաև քննարկումների ժամանակ, որը կազմակերպել էր Հայաստան Դաշինքը, որտեղ մեր ներկայացուցիչը եղել էր, և այնտեղ շատ առողջ և կարևոր մտքեր են հնչել, բայց կային նաև այսպիսի մտահոգություններ,